Հայաստանի 1200 հեռակուչարողների ցանկում 2024 թվականի հունվար մարտի տվյալներով 11-րդ հորիզոնականը զբաղեցնում է խաղային եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում գործունեություն իրականացնող SoftConstruct համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Երեք ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 3,606,363,000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 3,569,342,000 դրամ հարկերի գծով է վճարել 37,021,000 դրամ հակսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 313,109,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 1,808,882,000 դրամ եկամտային հարկի գծով, 25,842,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 1,458,530,000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուտքարել պետական բյուջեը։